Շատ տանջվեցինք դատական շարցոցին մեջ, այդպես է մեր չիմասանք, թե որ մեր սկիզմը, որ մեր մեջ Իվանես զարգի դեր պարքը մեկ զեմ է, հարյուր տարի ավրես մեկ մասը սեմ է, Այսպես է կանոր է, բանական աշխարհի ես ինչպես ան է, կենտավոր մայրս նեմեն, մեզ ավար աշխարհ մարդկանց, չես նայում հավասը, հովի Սարդան բողջ աշխարներ մահին բողջ